զարգացնելու եւ խորացնելու ուղղությամբ։ Պարոն Փաշինյան, դուք արդեն 7 ամիս եք քաղաքական սեղանին դրել եք կաթողիկոսին հանելու հարցը, արդեն 7 ամիս է այդ հարցը պահում եք օրակարգում, տպավորություն է, որ եթե կաթողիկոսին հանեցիք ու դրեցիք ձեզ ենթարկվող, ձեզ հավատարիմ ինչ-որ մեկին, ասենք Արայիկ Հարությունյանին, Արսեն Թորոսյանին, այս երկրի բոլոր հարցերը լուծվելու են ընդհանրապես։ Ես նայում եմ վարչապետի լիազորությունները, վարչապետի լիազորությունների մեջ մտնում է գործադիր իշխանության հարցերը, ներքին, արտաքին քաղաքականություն, գործադիր իշխանություն։ Ձեր լիազորությունների մեջ ոչ միտեղ չեմ գտնում, որ մտածե եկեղեցական հարցերով զբաղվելը կաթողիկոսի զավակ ունենալու հարցով զբաղվելը։ Լավ, ենթադրենք կաթողիկոսը իսկապես զավակ ունի, ընդունենք այդ փաստը, պարոն Փաշինյան։ Այդ զավակ ունենալը ձեր ընտրողներին ինչ վնաս է տալիս։ Ասենք ինչով է այդ փաստը վնասում։ Եթե մի քիչ ցինիկ գտնվենք, ասենք ընդհակառակը կաթողիկոսը նպաստել է ձեր խոստումների իրականացմանը։ Դուք եք չի ասել, որ Հայաստանի բնակչությունը 5 միլիոն է դառնալու։ Հո այդ 5 միլիոնը թուրքերով չէ դառնալու, հայերով է դառնում, նպաստել է բնակչության աճին, զարգացմանը եւ այլն։ Ընդհանրապես ո՞րն է ավելի մեծ մեղք, ուզում եմ հասկանալ, զավակ ունենալն է ավելի մեծ մեղք, թե ուրիշների զավակներին կյանքից զրկելը, թե ուրիշների մի ամբողջ սերունդ զավակ ունենալու հնարավորությունից, կարողությունից զրկելը։ Այդ կաթողիկոսի զավակ ունենալն է մեզ ավելի մեծ վնաս տալիս, թե մտնել լայվ ու ասել կասկա-մասկա հավաքեք, եկեք սահման, իմանալու, որ հոպը իսկապես չի աշխատելու եւ ընդհանրապես մսաղաց է տանելու։ Եվ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, Արման Թաթոյանը գտնում է, որ դուք հետևում եք իր ուղերձներին ու ասուլիսներին, ինքը օրինակ խոսեց պաշտոնյաների հայոյախոսության մասին եւ դուք ընդունեցիք էթիկայի կանոնագիր, 3 ԱԺ-ում ընդունեցիք, որ նախկին նախագահների թեման իրոք շատ եք արդեն դրել վերցրել, այդ օրակարգը արդեն բան է, որ զզվացնում է արդեն ու ինքն էլ էր այդ մասին խոսել, հիմա ինքը գտնում է, որ դուք ուշիուշով հետևում եք իր ուղերձներին, առաջիկայում առաջարկում է միասնության թևերին շարունակել հետևել, ձեր առաջիկա անելիքները ինքը կասի, հետևելու եք եւ ազդվում եք, թե չէ, շնորհակալ եմ։ Ես ակնկալիք չունեմ, որ հայաստանյան առաքելական եկեղեցին ունենա ինձ հավատարիմ, ինչպես դուք ասացիք, կաթողիկոս, ես ակնկալիք ունեմ, որ հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցին ունենա Աստծուն հավատարիմ կաթողիկոս, եւ դա է այն օրակարգը, որը ես հետապնդում եմ որպես, ինչպես բազմիցս ասել եմ, հայաստանյան առաքելական սուրբ եկեղեցու հավատավոր հետևորդ եւ ինչ վնաս է տալիս, օրինակ վնաս է տալիս այն, որ նման խոցելիությունները որոշ մարդկանց, օրինակ այդ թվում օտարերկրյա հատուկ ծառայությունները կարող են հավաքագրել եւ դրանք ռիսկեր են, որոնք առնչվում են պետական անվտանգության հետ եւ պետությունը պետքա այդ ռիսկերի նկատմամբ շատ ուշադիր լինի, ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, ես գիտեք ինչ, մեկնաբանելու շատ բան չեմ տեսնում, բոլորին հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, անդրադառնանք 2019 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկին, հա, այդպիսի տպավորություն է, որ միայն այն պատճառով, որ վերնագիրը եղել է Հայաստանի Հանրապետության նախագահին, ոչ թե վարչապետին, իդեմս ձեզ դուք մերժել եք բանակցել, գուցե բանակցեիք եւ դրա արդյունքում չլիներ 20 թվականի պատերազմը եւ ունենայինք Արցախ։ Գիտեք, մենք երբեք չենք հրաժարվել բանակցել։ Երկրորդը վերնագրի պատճառով ես այդ հատվածը ընդգծում եմ ցույց տալու համար, թե դա ինչ փաստաթուղթ է եւ ինչ բովանդակություն ունի։ Ես էլ եմ ասում, այդ փաստաթուղթը ձևավորվել է այն գործընթացում, երբ որ ինձ անհրաժեշտ է եղել, այդ թվում համանախագահների ամփոփ տեղեկատվությունը, թե ինչ բովանդակություն է գեներացված բանակցային գործընթացում։ Շատ կարևոր է արձանագրել, որ այդ փաստաթուղթը ոչ թե ձևավորվել է իմ վարած բանակցությունների արդյունքում, հասկանում եք, այս շատ կարևոր նրբություն է, որտեղ ես այդ ընթացքում դեռևս իմ շփումներում շարունակել եմ գտնվել տեղեկատվության հավաքման փուլում, թե ինչա տեղի ունեցել եւ ինչա տեղի ունենում բանակցային գործընթացում։ Եվ այդ փաստաթուղթը ներկայացվել է որպես ամփոփ նկարագրություն բանակցային գործընթացում նախորդ շրջանում
տեղի ունեցած եւ գեներացված բովանդակության։ Ինչ վերաբերվում է բանակցություններին, մենք երբեք չենք հրաժարվել բանակցելուց, երբեք չի եղել այդպիսի բան, որ մենք հրաժարվենք բանակցելուց, մենք միշտ բանակցել ենք եւ բանակցել ենք մեր պատկերացումներին, Հայաստանի Հանրապետությունում գեներացված պատկերացումներին համապատասխան եւ խնդրեմը առաջացել է այն ժամանակ, երբ որ մենք արձանագրել ենք, որ իրական բանակցություններում, դիվանագիտական եւ միջազգային հարթակներում ձևավորված բովանդակությունը ահռելի խզում ունի այն բովանդակության հետ, որը շատ երկար տարիներ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները հանրությանը ներկայացրել են որպես մի ուղղություն, որով զարգանում է Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացը։ Դրա մասին է եղել խոսքը։ Պարոն վարչապետ, երեք մեր եթերում Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը եւս խոսեց արտաքին կառավարման մասին մայրաթորի, ուղիղ չեմ ցիտում, բայց մոտավորապես դա ասած, իմաստը դա էր, որ մայրաթորը կառավարվում է դրսից։ Դուք եւս այդ մասին խոսել եք, ռիսկերի մասին նոր էլ խոսեցիք։ Պարոն վարչապետ, այս արդյոք ուսումնասիրություն արվում է այդ ուղղությամբ, ամառվելական կամ հանձնարարական եղել է ձեր կողմից, որովհետեւ ինչպես նշեցիք, այդ խոցելիությունները օտարերկրյա հատուկ ծառայությունները կարող են օգտագործել եւ եթե այս բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ կողմեր, այդ թվում եկեղեցու ներսից Պարսաստիճան հոգեվորականներին այդ մասին խոսում, միգուցե դրանք ավելի մոտ են ճշմարտությանը, ուսումնասիրություն կա, գուցե ապացույցներ անգամ կան։ Գիտեք, ամենամեծ խնդիրն է, որ ուսումնասիրելու բան չկա է։ Պետք է ուղղակի ուշադիր նայել եւ տեսնել են ինչ որ կատարվում, այսինքն ինչը ուսումնասիրես։ Ուսումնասիրում են անհայտը, բայց ակնհայտը ինչով ուսումնասիրես։ Մենք պետք է ուղղակի շատ ուշադիր լինել եւ արձանագրել։ Իմիջայլոց մի շատ կարևոր եւ հետաքրքիր փաստ, որ ըստ էության ստացվում է, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին նախորդող շրջանում ամբողջական եւ հստակ կանոնակարգում եւ կանոնադրություն այդպես էլ նորմալ չի ընդունել։ Եվ միջև վերջին այդպիսի փաստաթուղթը ցարական պոդոժենի կոչվող փաստաթուղթն է, որի ավանդույթով մեծ հաշվով, որի ավանդույթները միջև այսօր էլ շարունակվում է եւ նույնիսկ արդարադատության նախարարությունում գրանցած այն փաստաթղթում, որը ներկայացված է կանոնադրություն, դա ընդգծված է եւ արձանագրված է կանոնադրություն ընդունելու անհրաժեշտությունը։ Կանոնադրություն, որը ի վերջո կանոնակարգի հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու գործունեությունը եւ հարաբերությունները։ Եվ ուզում եմ ֆունդամենտալ խնդրի անդրադառնալ բարեվարկություն։ Ես շատ բարձ հարց եմ տալիս։ Մենք այսքան մեխանիզմներ ենք ստեղծում, որպեսզի պետական պաշտոնյաների բարեվարկության երաշխավորման եւ հաշվետվողականության մեխանիզմներ ձևավորեն, իսկ ինչու դա պետքա չլինի հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցում։ Էլի եմ ասում, այսօր ես ավելի եմ համոզվում, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին գտնվում է պարզապես աղետալի վիճակում։ Բազմաթիվ հոգեվորականներ ուղղակի ապրում են չքավորության եզրի։ Մինչդեռ մի այլ խումբ հոգեվորականներ շատ մեծ հարստություններ ունեն։ Եվ սա խնդրեմա, որը պետք է լուծել։ Մեր եկեղեցիներում համատարած երգչախմբեր չկան, որը պարտադիր կարևոր պայման է պատշաճ պատարակներ մատուցելու եւ ծառայություններ իրականացնելու համար եւ այլն եւ այդպես շարունակ։ Էլ չեմ ասում բարեվարկության մասին։ Եվ սա մի հարց է, որը նաեւ առնչվում է պետական քաղաքականության հետ եւ մենք նախկինում էլ բազմիցս ասել ենք, մենք կարծում ենք, որ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին պետք է գործի թափանցիկության դաշտում, այդ թվում Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը լիարժեքորեն համապատասխան եւ բազմիցս ասել եմ այդ թվում հարկային օրենսդրությանը համապատասխան եւ ասել եմ բազմիցս, որ կառավարությունը եւ այսօր էլ հստակ ասում եմ, որ եկեղեցու գործունեության արդյունքում գեներացված հարկային եկամուտները 100%-ով կվերադարձվեն եկեղեցուն եւ դեռ մի բան էլ ավելի, ես իմ նշած բոլոր հարցերը, ինչու պիտի օրինակ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու
հոգևոր ծառայողները սոցիալական երաշխիքների մի մինիմալ համակարգ չունենան։ Ինչու՞։ Մարդիկ, որ հեռավոր եկեղեցիներում են ծառայում, հեռավոր գյուղերում են ծառայում, մենք գիտենք այդ մարդիկ ոնց են ապրում, ինչ սոցիալական վիճակում են ապրում։ Բազմաթիվ մարդիկ չքավորության մեջ են պարզապես ապրում։ Ում խնդիրն է դա։ Դա այդ թվում Հայաստանի Ծառայքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդների, բայց նաև կառավարության խնդիրն է, պետության խնդիրն է։ Եվ ես նկատի ունեմ, այս խնդրի մեջ բազմաթիվ շերտեր կան, եւ այդ շերտերին, բոլոր շերտերին պետք է խնամքով եւ հոգատարությամբ մենք անդրադառնանք։ Հաջորդ հարցը Նարեկ Յակոսյան,